ների մեջ չի մտնում եւ շարունակ նման բաներ։ Նույն արդարացումները, որ հավատացեք կեղծիկ չկա, հավատացեք ձեր դեմ ուղված ոչի բան չկա, դուրիմացություն է եղել, որ տեղեկությունը չի տրամադրվել։ Վերջում ես հայտնում եմ իմ խորը հիասթափությունը այդ հանդիպումից։ Ենթադրեն քաղաքապետարանը դուրիմացաբար չի տրամադրել օգոստոսի 9-ի գրությամբ, որը ուղարկված է եղել օգոստոսի 19-ին, շինարարությունը սկսելուց 1 օր հետո, հայտնի չի թե ինչի 10 օր տևել նամակ ուղարկելը, երևի նամական իշել չկար։ Թե ինչի քաղաքապետարանը այդ գրության մեջ չի մատնանշել շինթույլտվության առկայությունը, մենք բարձրաձայնել ենք մեր պահանջը երկու շաբթի օրը կայացած նիստին, հանդիպմանը հերեցեք, մեր կտրական պահանջը առաջին հերթին տեղեկատվությունը տրամադրելու։ Հանդիպում ենք 3 օրից եւ ոչ մի տեղեկատվություն տրամադրված դեռևս չէ։ Երկու շաբթի օրվա հանդիպման ժամանակ մենք մատնանշել ենք, որ ըստ էության տեղեկատվություն չտրամադրել է, քրորեն հետապնդելի արարք է։ 3 օրվա ընթացքում այդ խախտումը չի շփվել։ Դա վկայում է, որ ոչ մի թուրիմացության մասին խոսք չկա։ Միտումնավոր կերպով մեզից թաքցնում են տեղեկությունը կամ ներկայացնում են սխալ տեղեկատվություն։ Բացի այդ, մենք իմոտ քաղաքացիական գործի նյութերն են, սա մենք ենք կազմել, այսպեսի տեսք չունեն, մենք ստացել ենք սա դատական դեպարտամենտից։ Սա այն քաղաքացիական գործն է, որով Տիգրան Աղաջանյանին ապօրինաբար տրամադրել են վարչակալության իրավունք այս տարածքի նկատմամբ եւ պարտադրել են գրանցել գոյություն չունեցող նկուղի նկատմամբ սեփականության իրավունք։ Գոյություն չունեցող բոլոր կարող են համոզվել։ Պարոն Չքնավորյանը ի դեպ մեր առաջին հանդիպումից հետո այցելել է տարածք, 3 հանդիպման ժամանակ ասել է, որ ինքն էլ է համոզվել, որ նկուղ չկա։ Այս գործը ավարտվում է վերաքննիչ դատարանի որոշումով, որտեղ նշված է Տիգրան Աղաջանյանի դեմ ընդդեմ կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի Դավթաշենի տարածքային ստորաբաժանման 3-րդ անձի Երևանի քաղաքապետարանի պետական մարմնի անգործությունը վիճարկելու պահանջի մասին թողնել առանց քննության։ Այսինքն Տիգրան Աղաջանյանի դիմումը թողնված է առանց քննության։ Դա կատարվել է գործի վերաքննության արդյունքում։ Գոյություն չունի ուժի մեջ գտնվող այնպիսի վճիռ, որով Տիգրան Աղաջանյանին տրամադրված է եղել վարչակալության իրավունք։ Սա առաջին սեփականատերն է, հայ։ Այո, առաջին սեփականատերը։ Իսկ հենց այդ վճռի հիման վրա է տրամադրված եղել սեփականության իրավունքը։ Գրանցվել է վարչակալության իրավունքը, այնուհետև ստորագրվել է պայմանագիր այդ վարչակալություն ձևակերպելու համար, բայց հիմքը բացարձակ նույնն է, այսինքն նույն վարչակալության իրավունքի գրանցումն է, որը տեղի ունեցել վճռի հիման վրա։ Այնուհետև այդ գրանցված վարչակալության իրավունքի հիման վրա տրամադրված է եղել սեփականության իրավունք։ Քանի որ վարչակալության հիմքերը բացակայում են, դիմումը թողնվել է առանց քննության, այդ վարչակալության իրավունքը գոյություն ունենալ չէր կարող։ Այն գրանցված է եղել ի կատարում վճռի, մինչև փաստորեն վերաքննիչ դատարանի կողմից այս որոշումը կայացնելը։ Եվ կադաստրի կոմիտեն պարտավոր էր քայլեր ձեռնարկել վճռի շրջադարձի ուղղությամբ։ Ես ցանկանում եմ նաև ձեզ ներկայացնել դատական նիստի արձանագրությունը, ընդամենը 2 էջ, սա վերաքննիչ դատարանում դատական նիստի արձանագրությունն է, որտեղ արձանագրվել է, որ կադաստրի կոմիտեն ներկա է եղել դատական նիստին, Տիգրան Աղաջանյանը ներկա չի եղել դատական նիստին, ինչի կապակցությամբ եւ հայցը դիմումը թողնվել է առանց քննության, եւ այն ժամանակ դատարանի որոշումները հրապարակվում էին տեղում դատական նիստում, դատարանը հեռանում էր խորհրդակցական սենյակ կամ տեղում էր կայացնում որոշումը եւ տեղում հրապարակվում էր։ Եվ կադաստրի ներկայացի ներկայությամբ տեղում հրապարակվել է այդ որոշումը, որ Տիգրան Աղաջանյանի դիմումը թողնված է եղել առանց քննության։ Դա վճիռը, ուրեմն վճռի շրջադարձ կատարելու անվերապահ հիմք է եղել, եւ կադաստրի աշխատակիցները պարտավոր էին դրա համար դիմել համապատասխան դատարան, որպիսի կատարվեր վճռի շրջադարձ։ Դա չի իրականացվել, ըստ էության դա հանդիսանում է պաշտոնյական դիրքի չարաշահում, ուրեմն որը արտահայտվել է անգործության տեսքով, ինչի պատճառով եւ հապշտակվել է ըստ էության այս հողամասը Հայաստանի Հանրապետությունից։ Ցանկանում եմ բարձրաձայնել եւս մեկ կարևորագույն հանգամանք, ուրեմն այդ վճռի ուժի մեջ չլինելու վերաբերյալ տեղեկությունները, փաստաթղթերը մեր կողմից ներկայացվել են թե կադաստրի կոմիտե, թե քաղաքապետարան, եւ պահանջ է ներկայացվել, որպեսզի իրենք քայլեր ձեռնարկեն վճռի շրջադարձի ուղղությամբ։ Ոչ կադաստրը, ոչ քաղաքապետարանը քայլ չի ձեռնարկել, կարծում եմ ձեզ բոլորիդ էլ ակնհայտ է, որ կադաստրը պարտավոր էր դա անել, քանի որ պատասխանող է հանդիսացել գործով։ Ինչը վերաբերում է Երևանի քաղաքապետարանին, իրենք ներկայացում են այն հիմնավորումները, որ 2004 թվականին այսօրվա քաղաքապետարանը չկար, այն ժամանակ Երևան քաղաքը ինքը վարչական միավոր էր, ներկայումս այն համայնք է,
եւ իրենք իբր իրավունք ունեն դա անելու, դա իրականությունը չի համապատասխանում։ Իրենց ներկայացված է նաեւ մի նախադեպ Վճռաբեկ դատարանի կողմից կայացված, որտեղ Վճռաբեկ դատարանը ամրագրում է, որ ցանկացած շահագրգռած իրավունք ունի պահանջել վճռի շրջադարձ, ընդհանրապես պետք է շահագրգռությունը հիմնավորի։ Այն որ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք, քաղաք Երևանի համայնքը շահագրգռ է, Հայաստանի Հանրապետությունից հափշտակված հողամասը հետ վերադարձնելու մեջ, այս 12 հարգանի շենքի շինարարությունը այստեղ արգելելու հուշարձանի պաշտպանության, բնակիչների իրավունքների պաշտպանության մեջ, կարծում եմ, որևէ կասկած չի հարուցում։ Ընդհանրապես պետք է, որ քաղաքապետարանը ցուցաբերեր շահագրգիռ մոտեցում, սակայն ակնհայտ է, որ քաղաքապետարանը ոչ միայն այդպիսի շահագրգիռ մոտեցում չի ցուցաբերում, այլ ցուցաբերում է ճիշտ հակառակ շահագրգռվածությունը, չտրամադրելով բնակիչներին եւ փաստաբանի 60 հոդվածի վերաբերյալ տեղակայք, չտրամադրելով շինթույլտվությունը եւ դրա հետ կապված բոլոր փաստաթղթերը, որովհետեւ մենք չկարողանանք իրականացնել արդյունավետ դատական պաշտպանություն։ Եթե մենք կարողանայինք արդյունավետ դատական պաշտպանություն իրականացնել, նախապես դիմեինք դատարան տեղեկանալով, որ հուլիսի 29-ի ամսաթվով կա շինթույլտվություն, կարիք չէր առաջանա, որովհետեւ մենք հանդիմանայինք արդեն ֆիզիկապես այս շինարարությանը, իրականացնելով մեր իրավունքների ինքնապաշտպանություն եւ ամեն ինչ կընթանար խաղաղ կերպով։ Սակայն այս ամեն ինչի պատասխանատվությունը կրում է Երևանի քաղաքապետարանը, որովհետեւ չի կատարել օրենքով նախատեսված գործողությունները, ականջալուր չի եղել բնակչության պահանջին, թույլ է տվել բազմաթիվ խախտումներ, այդ թվում նաեւ հանցավոր արարքի տարեր պարունակող ակնհայտորեն։ Ես թույլ տվեք ավարտեմ իմ խոսքը։ Մեր հանդիպան ավարտին, երբ որ ես հայտնեցի իմ խորը հիասթափությունը եւ դժգոհությունը հանդիպման արդյունքներով, որովհետև մենք պահանջել ենք առաջին հանդիպման ժամանակ տեղեկատվությունը եւ այդ տեղեկատվությունը մեզ չի տրամադրվել, համոզվելով, որ ոչ մի բան չի փոխվում, մտադրությունը նույն է, այդ օրը անգամ շինարարական աշխատանքները արդեն մեկնարկել են, ես իցույց բողոքի հայտնել եմ, որ ես հայտարարում եմ նախազգուշական հացադուլ 20 օր ժամկետով, եւ համարում եմ, որ այդ հացադուլը պետք է շարունակվի, եւ շարունակելու եմ այդ հացադուլը, քանի դեռ շարունակվելու է այն իրավիճակը, որ քաղաքապետարանը թաքցնում է մեզնից տեղեկությունները, չի տրամադրում 60 հոդվածի սահմանափակումների վերաբերյալ տեղեկանք, չի տրամադրել մեզ շինթույլտվությունը, դրա հիմքում ընկնող բոլոր փաստաթղթերը, եւ այս շինարարությունը շարունակվում է։ Մենք պահանջում ենք, որպեսզի շինարարությունը առնվազն կասեցվի մինչեւ բոլոր իրավական գործընթացների ավարտը։ Շինարարությունը պետք է կասեցվի մինչեւ պարզվի իրականությունը եւ բոլոր իրավական գործընթացները գան հասնեն իրենց տրավաբանական ավարտին, ինչու շատ պարզ պատճառով, այս շտապողականությունը շինարարական աշխատանքների կատարելու, մասնավորապես շինհրապարակը ցանկապատելու, ուղղված է նրան, որպեսզի մենք մեկուսացվենք այս տարածքից եւ այդ ցանկապատի հետեւում վերացվեն ապացույցները, այնտեղ կա մի բետոնե շինություն, որը երբևէ նկուղ չի եղել, կարելի է հեշտությամբ պարզել, որ այն նկուղ չի եղել, կողքից մի փոս ենք փորում, պարզում ենք խորությունը, եւ կան հին ցանկապատի մնացորդները, որը կառուցված է եղել ֆիզիկայի ինստիտուտի կողմից ժամանակին, որը շրջապատել է ընդհանրապես սպորտային հրապարակը, եղել է սպորտային հրապարակի ցանկապատը։ Այս ամբողջ 2000 քառակուսի մետրը, ես նկատի ունեմ հատկապես կանաչապատ տարածքները, երբևէ պարսպապատված չեն եղել, եւ կադաստրի կողմից այդ մասին տրված հատակագիծը պարզապես կեղծ է։ Սակայն հիմա փորձ է կատարվելու վերացնելու իրեղեն ապացույցները, որպեսզի դժվարացվի մեր պաշտպանությունը։ Մենք բազմիցս պահանջել ենք ենթարկել դրանց փորձակնության, փորձակնության դրանք չեն ենթարկվում, փորձակնություն նշանակելու վերաբերյալ որոշում չի կայացվում, եւ նորից եմ ասում, մենք առաջնահերթ պնդում ենք, որ բոլոր պակաս տեղեկատվությունը մեզ պետք է տրամադրվի քաղաքապետարանի կողմից, չեմ դադարեցնելու իմ հասադուլը մինչև դա չտրամադրվի, եւ այս շինարարությունը պետք է կասեցվի մինչև իրավական գործընթացների ավարտը։ Այո, ես հացադուլը պահպանելու եմ, քանի դեռ շինարարությունը չի կասեցված մինչև բոլոր իրավական գործընթացների ավարտը, մինչև իրողությունը չբացահայտվի, չպարզվի, չկատարվեն անհրաժեշտ գործողությունները, որպեսզի ամեն ինչ լինի օրինական, եւ մեզ նաեւ չտրամադրվի տեղեկատվությունը։ Մեր ամենաառաջին պահանջը դա տեղեկատվություն պահանջելն է։ Տեղեկատվությունը թաքցվում է Երևանի քաղաքապետարանի կողմից։ Ոստիկանությունը ինչ ասացի։ Ոստիկանությունում ես այսօր ներկայացրեցի այս քաղաքացիական գործի վերակնիչ դատարանում վարույթին վերաբերող բոլոր նյութերը։ Ուրեմն ես 3-ի առաջ օրը հրավիրված էի շրջանի դատախազի մոտ որոշակի պարզաբանումներ տալու, ուրեմն վերահսկող դատախազի կողմից,
Ես տվել եմ այդ պարզաբանումները, կարծում եմ այդ պարզաբանումներից ակնհայտ է, որ տեղի ունեցել պաշտոնական լիազորությունների չարաշահում եւ բացի պաշտոնական լիազորությունների չարաշահումից բազմաթիվ այլ հանցավոր առարկների հատկանիշներ այստեղ կան եւ ինձ առաջադրվել է որպեսզի ես լրացնեմ իմ կողմից ներկայացված հաղորդումը ներկայացնեմ լրացուցիչ նյութեր ես մանրամասն բացատրություններ եմ տվել դրանից հետո ոստիկանությունում եւ ներկայացնում լրացուցիչ փաստաթղթեր հատկապես այն փաստաթղթերը որոնք վկայում են Երևանի քաղաքապետարանի կողմից տեղեկատվություն չտրամադրելու մասին 60 հոդվածի վերաբերյալ բոլոր հարցումները եւ դրանց անհիմն պատասխանները ինչպես նաեւ այն որ սխալ պատասխան է տրված եղել քաղաքաշինական փաստաթղթերի վերաբերյալ հարցմանը այսօր է կարելի ոչ դա եղել է 2 օր առաջ եւ ես կարծում եմ որ դրանք այն հիմքերն են որոնք բացարձակ բավարար էին քրեական գործը հարուցելու համար ակնկալում էինք որ դա 3 պետք է կատարված լիներ սակայն 3 մենք տեղեկացանք որ հետաքննության սահմաններում պետք է պահանջվեն դատական դեպարտամենտից այս դատական գործի նյութերը ինձ համար հասկանալի է որ դրանք շուտ չեն տրամադրվի որովհետև բնակիչները իրանք են պահանջել այս վճռի շրջադարձը վարձակալության իրավունքը տրամադրող վճռի շրջադարձը եւ գործը չի գտնվում դատական դեպարտամենտում այն գտնվում է վերաքնիչ դատարանում եւ կային դատավարական որոշակի process-ներ ինչու դատական դեպարտամենտ այդ գործի նյութերը կվերադառնան շատ ուշ եւ գիտակցելով որ դա կարող է բերել այս հարցի ձգձգմանը քրեական գործը հարուցելու հարցի ձգձգմանը մենք քանի որ ժամանակին ստացել ենք այդ քաղաքացիական գործի բոլոր նյութերը փաստաբան Դավիթ Ազնյանի հարցման հիման վրա այն հատվածը որը վերաբերում է վերաքնիչ դատարանում վարույթին այսօր ես ներկայացրել եմ հետաքննիչին որպեսզի արագացնեմ գործընթացը եւ նաեւ տվել եմ բացատրություն որտեղ հատուկ մատնանշել եմ որ կադաստրի ներկայացուցիչը ըստ դատական նիստի արձանագրության ներկայ է գտնվել դատական գործին եւ նույն դատական նիստում է հրապարակվել դիմումը առանց քննության թողնելու մասին որոշումը ինչը վկայում է այն մասին որ վճիռը այլևս ուժի մեջ չէր եւ կադաստրը պետք է անհապաղ քայլեր ձեռնարկեր վճռի շրջադարձի ուղղությամբ Դուք նշեցիք, որ քաղաքապետարանը տեղեկատվություն չի տրամադրում, բայց դա էլ հո իրենց իրավասության մեջ է, ինչպես են հիմնավորում եւ խնդրում եմ ասեք, որ փաստաբանին ձեր զինակոչի են տարել, հա, կանչել, ով է զբաղվելու իրավական փաթեթով եւ դատարանի մնացյալ հարցերը ով է կարգ։ Ուրեմն ինչը վերաբերում է քաղաքապետարանի կողմից տեղեկատվությունը չտրամադրելուն։ Ես մատնանշեցի, որ առաջին օրը մեզ ներկայացրեցին ըստիս զավեշտալի պատճառաբանություններ թե ինչի չի ներկայացվել մենք մատնանշել ենք որ մեր հարցումը ներկայացված է եղել ոչ թե ինչ որ առանձին բաժնին կամ վարչությանը քաղաքապետարանի այլ անմիջապես քաղաքապետին այսինքն նշանակություն չունի թե այս կամ այն բաժնում փաստաթուղթը արխիվացված է եղել թե ոչ ես կարծում եմ որ մենք բոլորս արդեն հասուն մարդիկ ենք եւ հասկանում ենք որ բոլորը գիտեն այս խնդրի հանրային հնչեղությունը եւ բոլորը գիտեն որ այստեղ կան խնդիրներ լուրջ ինչպեսի ուշադրություն կա սրա նկատմամբ եւ բացառում եմ պարզապես սխալմունքի հետևանքով թերի տեղեկատվությունը տրամադրելը իմ խորին ներքին համոզումն է հա լավ ենթադրենք արխիվացված չէր այդ փաստաթուղթը ենթադրենք ոչ միայն առաջին հանդիպումը դուք չգիտեիք դրա մասին եւ թերացել եք չեք տրամադրել ուրեմն նիստի ժամանակ պարոն Սեդոյանը ասեց ներկայացրեք նոր դիմում 60 հոդվացի տեղեկանքի վերաբերյալ ներկայացրեք նոր դիմում որտեղ ավելի հիմնավոր կերպով նշեք թե ինչի այդ 60 հոդվացի տեղեկանքը պետք այդ ամեն ինչի շարժարկները մեզ համար հասկանալի են այսինքն ուրեմն նախկինում այնքան էլ հիմնավոր չէիք պահանջել հիմա հիմնավոր պահանջեցիք տվեցինք կամ կսկսենք ժամկետը հաշվարկել ձեր նոր դիմումից այդ ամեն ինչը ընդունելի չէ մենք նշել ենք որ մենք ներկայացրել ենք եւ պահանջում ենք որպեսզի պատշաճ պատասխան տաք ձեզ բանավոր բարձրաձայնում ենք մեր ուրեմն այս բարձր հանդիպման ժամանակ որ չի տրամադրել տեղեկատվությունը Եկանք երկրորդ հանդիպմանը, երբ որ հանդիպման վերջում ես ասացի իմ խորը հիասթափության մասին, ոչ մի բան քաղաքապետարանը չկարողացավ պատասխանել, թե ինչի դա մինչև հիմա չի իրականացվել, եւ միայն պարոն Ճկնավորյանը զանգարեց համապատասխան վարչություններ եւ համապատասխան պաշտոնատար անձանց եւ ասաց, որպեսզի իրանք դա տրամադրեն մեզ։ Մենք եւս մեկ հարցում էինք ուղարկել ամսի 19-ին, փաստաբան Ազիզյանը հարցում էր լրացուցիչ ուղարկել, քանի որ առաջին հարցման պատասխանը դեռևս չի ստացած եղել, այդ օրը ուղարկված էր փոստով, միգուցե անգամ իր նոր հարցման հետ կապված։ Սակայն ինքը դեռևս չի ստացել, փոստով ստացել է միայն հաջորդ օրը, ուրեմն իր բնակության վայրում։ Եվ ըստ ամենայնի, էլի քաղաքապետարանը կանի այդ կօգտագործի այդ նարկը եւ կասի, այ ձեր ամսի 19-ին ուղարկված հարցմանը 10 օրյա ժամկետում պատասխանում ենք եւ այլն եւ այլն։ Ես ցանկանում եմ եւս մի բան մատնանշել,
որտեղ որ ինքը նախատեսում է 10 օրյա ժամկետ այդ տեղեկությունը տրամադրելու համար, սակայն պարտադիր չէ սպասել մինչև այդ 10 օրյա ժամկետի ավարտը։ Ինքնին այն փաստը, որ քաղաքապետարանը մինչև վերջ ձգում է այդ տեղեկությունը տրամադրել, երեկվա դրությամբ դեռևս տրամադրված չի եղել, արդեն իսկ վկայում է այն մասին, որ այդ տեղեկատվության չտրամադրելը չի կարող լինել ուղղակի ամփոփության հետևանք, որովհետև մենք շատ խիստ բարձրաձայնել ենք այդ պահանջը մեր առաջին հանդիպման ժամանակ, այստեղ տեղին ունեցել շատ ասեմ տհաճ զարգացումներ, մեր թաղամասի բնակիչներից մեկը ստացել է սրտի կաթված եւ քանի օր անցկացնել է վերակենդանացման բաժանմունքում, մեր թաղամասի մեկ այլ բնակիչ, որը այս պայքարի ակտիվ մասնակիցներից է, ենթարկվել է ակնհայտ ապօրինի կերպով ձերբակալության, իբրև թե շինարական աշխատանքները խոչընդոտելու համար, միջդեռ շինարական աշխատանքները իրականացվում էին իրենից մի 15-20 մետր հեռավորության վրա, և ոչ մի կերպ ինքը չէր կարող դա խոչընդոտել։ Կա ծեցի ենթարկված երիտասարդ, ոստիկանության բաժանմունքում ինչի կապակցությամբ տրված է հաղորդում, որին ակնհայտ անմեղ երիտասարդ, որի նկատմամբ քայլեր են կատարվել քրեական պատասխանատվության կանչելու նյութեր նախապատրաստելու համար։ Իհարկե, ես երբ որ հայտնեցի իմ դժգոհությունը, ինձ ասում դե նյութեր նախապատրաստելը դա դեռ քրեական պատասխանատվության ենթարկել չէ, բայց ես գտնում եմ, որ եթե ակնհայտ անմեղ անձի նկատմամբ նյութեր են նախապատրաստվում, դա արդեն իսկ վկայում է հանցապործի մասին, այսինքն փորձ է կատարվում իրեն կանչել քրեական պատասխանատվության։ Եվ այդ երիտասարդի նկատմամբ ես ինքս եմ ականատես եղել լսել, ինչպես է որոշում կայացվում դատա ապրանքագիտական փորձականություն նշանակելու, միայն ոստիկանության մեքենային ափով հարվածելու համար, ընդ որում այդ ոստիկանության մեքենան ոչ մի կերպ չի վնասվել դրանից այդ ափով հարվածելուց, այսինքն այդ անձը ակնհայտ անմեղ է։ Իսկ մենք գոռում ենք, գոչում ենք, որ այստեղ անհրաժեշտ է իրականացնել փորձականություն եւ ապացուցել, որ այստեղ ոչ մի նկուղ չի եղել եւ մեր պահանջները պարզապես անտեսվում են։ Ինչպես է այդպես ստացվում, որ ակնհայտ անմեղ անձի վերաբերյալ դուք անմիջապես փորձականություն եք նշանակում, իսկ մենք էլ ԶԼՄ-ներով, էլ պաշտոնական փաստաթղթերով, էլ պաշտոնական հանդիպումներով քաղաքապետարանի ամենաբարձր մակարդակում, կամ ասենք երկրորդ մակարդակում ներկայացնում ենք այդ հանգամանքը, ոչ մի քայլ չի ձեռնարկվում, ոչ մի փորձականություն չի նշանակվում։ Պաստաբանի մասով ես ճիշտ ասած լիարժեք տեղեկատվություն չունեմ, գիտեմ, որ միայն իրեն ծանոցել են, որ ինքը շուտ ապույտ պետք է ներկայանա զորահավաքի, եւ որքանով ես գիտեմ, չի պահպանված ծանոցման ժամկետը, այսինքն գույցուն են որոշակի ժամկետներ, թե որքան նախապես պետք է ծանոցել, իսկ այստեղ եկել են ծանոցագիրը ներկայացրել եւ ասել են, որ ինքը մեկ օրվա ընթացքում պետք է հայտնվի Գորիսում, որը հնարավոր է մեծ հավանականությամբ ուղղակի զուգատիպություն չէ։ Պաստաբանական եթե չեմ սխալվում 10 օրյա ժամկետում պետք է պատասխանը իրանք ներկայացնեին, բայց տեսեք, ամսի 9-ի գրությունը ուղարկված է եղել ամսի 19-ին, այսինքն ընդ որում անձը խնդրել է, որ ինքը տեղեկությունները ստանա արձերան եւ իր դիմումի վրա նշված է իր հեռախոսահամարը, այսինքն հենց տեղեկությունը պատրաստել, կարող են իրեն զանգահարել եւ առաջարկել, որպեսզի ինքը մոտենա եւ վերցնի այդ տեղեկատվությունը, սակայն արձերն այդ տեղեկատվությունը չի տրամադրվել, ուղարկվել է փոստով, ուղարկվել է այն բանից հետո, երբ որ սկսվել է շինարարությունը ամսի 18-ին, ավելին ամսի 19-ին ինքը արդեն նոր դիմումով է դիմել եւ ասել է, որ դիմել եմ եւ դուք ինձ չեք տրամադրել, այսինքն եթե հիմքեր կային իրեն տրամադրելու, ուրեմն թող շուտ տրամադրեին, եթե չեն տրամադրում, թող հիմնավորեն ինչի չեն տրամադրում, ինչի է թաքցվում այդ տեղեկությունը, ավելին ինչի է ըստ էության իրականությանը չհամապատասխանող տեղեկատվություն տրամադրվում, ավելին ինչու այդ հանգամանքը վկայակոչելը պարոն ճգնավարյանի հետ հանդիպման ժամանակ, այդուն նաև հստակ նշելը, որ դա ամենածանր իրավախախտումն է, որովհետև ներկայացնում է իրենից հանրային վտանգ, հանրության համար վտանգ, այն հետապնդվում է քրեական օրենսգրքով, ոչ մի քայլ չի ձեռնարկվում, որպեսզի այդ իրավախախտումը անհապաղ շտկվի։ Ոչ, Ռադկո ՍՊ-ից որևէ ներկայացիչ չկար ճգնավորյանի հետ հանդիպման ժամանակ, առաջին հանդիպման ժամանակ ներկայ էին բնակիչները, ուրեմն Վիգեն Շիրվանյանը, Վահրամ Ասատրյանը, ես և մեր պաստաբանը Դավիթ Ազիզյան, քաղաքապետարանից ներկայ էին պարոն Ճգնավորյանը, պարոն Սեդոյանը, ուրեմն Տարոն Մարկարյանը, իրավաբան, և Մամլո Խոսնակը, ուրեմն Հակոբ Կարապետյանը,
Ընդ որում այդ հանդիպումից հետո պարոն Կարապետյանի կողմից տարածվել են իրականությունը չհամապատասխանող տեղեկություններ։ Մենք դրա վերաբերյալ հաղորդագրություն ենք տարածել, դրա համար ես մանրամասն բոլոր կետերին չեմ անդրադառնա, բայց փաստական տվյալների վերաբերյալ դա էլ է երեք քննարկվել պարոն Ճգնավորյանի հետ, տարածվել է տեղեկատվություն, որ քաղաքացիները վիճարկել են շինարարությունը դատական կարգով, դատարանը հայցը վարույթ է ընդունել, բայց մերժել է հայցի ապահովման միջոց կիրառելու միջնորդությունը։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ առ 3 առնվազն այսօր առավոտյան չեմ ստուգել, այսօր վերջին օրն է միջալու ժամկետն է վարույթ ընդունելու հարցը լուծելու։ Ուրեմն վարույթ ընդունելու վերաբերյալ որոշում չի եղել, վարույթ ընդունված չի եղել, ոչ դատալեքսում եղել է այդպիսի տեղեկատվություն, ոչ էլ դատարանի գրասենյակի կողմից է հայտնվել, որովհետև մեր փաստաբանը հենց հանդիպումից առաջ զանգահարել էր այդ հարցը պարզելու համար։ Համապատասխանաբար արգելան կիրառելու վերաբերյալ միջնորդությունը մերժելու տեղեկատվությունը չէր էլ կարող իրականությանը համապատասխանել առհասարակ։ Ինչ է այստեղ տեղի ունենում։ Ըստ ամենայնի կա այդպիսի պայմանավորվածություն, որ լինելու է այդպես, կա միգուցե այդպիսի ցուցում ըստ ամենայնի, եւ քաղաքապետարանի մամլո խոսնակը իմանալով դրա մասին պարզապես հրապարակում է դա որպես արդեն կատարված փաստ, որում մենք ոչ միայն ուղղակի տեսնում ենք, որ ամփոփություն են թույլ տվել, չեն ստուգել տեղեկատվությունը, շփոթվել են եւ այլն, այդ բոլոր բացատրությունները ցանկացած անձ կարող է հորինել։ Հա, այլ մեկ գտնում ենք, որ այդտեղ կա որոշակի միտում, նախ եւ առաջ հանրությանը մոլորության մեջ գցելու, հանրության մոտ թերի պատկերացում ստեղծելու իրավիճակի մասին, նաեւ բնակիչներին ճնշող հոգեբանական մտնոլորտ ստեղծելու, որովհետեւ երեք արդեն նկատվում էր, որ մարդիկ հիասթափված են եւ կան, ասենք, ինչ որտեղ հուսահատության տարեր։ Եվ բացի դրանից դատարանին ուղղակիորեն ուղղորդելու, որ այսպես պետք է լինի, մենք ձեզ հուշում ենք, որ այդ արգելանքի միջնորդությունը պետք է մերժվի։ Եվ մենք գտնում ենք, որ դա անթակույց եւ կոպիտ միջամտություն է դատարանի աշխատանքի նկատմամբ։ Չեմ զարմանա, որ դատարանը այդ միջնորդությունը մերժի, սակայն ես գտնում եմ, որ դա հենց այնպես չէ։ Ես գտնում եմ, որ այս ապօրինությունը պետք է անհապաղ կասեցվի մինչեւ իրավական գործընթացների ավարտը, եւ կրկին պնդում եմ, որ չեմ ուտելու ոչ մի բան, քանի դա դեղի չունենա եւ քանի մեզ լիարժեք տեղեկատվությունը, որ անհրաժեշտ է մեր իրավունքների պաշտպանության համար, քաղաքապետարանի կողմից չտրամադրվի։ Ձեզ էլ շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, անցնելով այս դաժան 4 օրերը եւ հասկանալը, որ միևնույն է, շատ քիչ է հավանականությունը, որ օրինական դաշտ մենք վերադարձնենք մի շինարարներին, Հայկի հայտարարությունից հետո, որ ինքը հացադուլ է հայտարարում, ես այսօրվանից նույնպես միացել եմ այդ հացադուլին եւ ուզում եմ դրա փաստը ձեր մոտ հրապարակել։ Այսօրվանից ես արդեն սնունդ չեմ ընդունում, մենակ ջուր միջև փորձենք մենք վերջ-վերջո իշխոր օրինական դաշտ վերադարձնել մեր հարգելի քաղաքացիներին, որոնք ներկայանում են շինարարների կողմից։ Դա իմ հայտարարությունը։ Ես ուզում եմ ներկայանալ այս թաղամասի բնակիչ Կարեն Ամիրխանյան։ Կարծում եք, որ այս վերսկսած շինարարությունը հնարավոր է ինչ որ կերպ դադարեցնել եւ քիչ հավանական է, բայց եթե մեր քաղաքապետարանը, մեր վերջ-վերջո մեր ղեկավարությունը հասկանա, որ խիղճը ոչ միայն ընդհանուր խոսքերի համար է, այլ նաև իրականացնելու մարդուն բնորոշ հատկություն է, միգուցե դա կարվի։ Հարգելի հետևորդներ, Մեդիա Հաբն աշխատում է ուղիղ եթերում։ Այս պահին մենք գտնվում ենք Ֆիզիկայի գարադոկում, որտեղ քաղաքապետարանի որոշման թույլտվությամբ 12 հարկանի շենքի կառուցումը, շինաշխատանքները շենքի կառուցման շարունակվում են։ Իմ զրուցակիցներ թաղամասի բնակիչ, երկու բնակիչները, Հայկ Հարությունյանը եւ Կարեն Ամիրխանյան, ովքեր հացադուլ են հայտարել 20-օրյա, մինչեւ քաղաքապետարանը կվերանայի իր որոշումը, հիշեցնենք, որ արդեն մի քանի օր է Ֆիզգարադակում լարված մթնոլորտը, բնակիչները ընդդիմանում են քաղաքապետարանի որոշմանը հանրային տարածքում, նորահայտ հուշարձանների ցանկում ընդգրկված թաղամասում, տարածքում շինարարությանը,
այս պահին նրանք իրավական գործընթացել են սկսել, պահանջում են, որ դադարեցնեն աշխատանքները, Երևանից սակայն կառուցապատող ընկերությունը շինհարթակում վերսկսել է իր աշխատանքները, հուշարձանային տարածք համարվող, բակային տարածք համարվող որոշ հատվածներում արդեն հորատում է իրականացվում, այս պահին բնակիչները սպասում են նաև ԿԳՄՍ նախարարության ներկայացուցիչին, որ գան չափագրումներ, քարտեզագրումներ անեն եւ պահանջում են առաջնահերթ քաղաքապետարանից, որ անհրաժեշտ ինֆորմացիան եւ տեղեկությունը տրամադրվի հասկանալու համար իրականում ինչ է կատարվում։ Thank you.
Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ գտնվում ենք Ֆիզգառադոկում, այս պահին բնակիչները զանգահարել են կրթության գիտության նախարարություն, հուշարձանների պահպանության վարչություն, այնտեղից քաղաքացիներին տեղեկացրեցին, որ բաժնի աշխատակիցը դուրս է եկել, որպեսզի գա տեղում ծանոթանա իրավիճակին։
Հարգելի հետևորդներ, այս պահին բնակիչները նորից կապ հաստատեցին ԿԳՄՍ նախարարություն, որտեղ հաստատեցին, որ հուշարձանների պահպանության վարչության պետը, ծառայության աշխատակիցը այս պահին արդեն ժամանում է թաղամաս։ Kanal. Aynı kısık sen kanal.
Я не умею отсылать номер телефона. Я должна ему сказать. Нур, вот ручки. Es flomaster. Я хочу Вику отправить. Sarkası sarkası mı? Değil mi? Bir uşağı sarkası mı? Bir uşağı sarkası mı?
Չին հա, որ եթե գալիս է մտնում է, հասկացանք, բայց պահպանության գոտի պետք է լինի, չէ՞ ուշարժանը։ Այսինքն իր շին հրապարակի ներսի սեփական ողն է, ուշարժանի պահպանության գոտին։ Ne varsın şuradan hep o kadar randevu yapıyorsun. 200 lira.
Ya
Հարգելի հետևորդներ, այս պահին ֆիզիկայի գառը դոկե ժամանել
ԿԳՄՍ նախարարության հուշարձանների պահպանության վարչության ներկայացուցիչը, ով տեղում փորձում է ծանոթանալ իրավիճակին։ Բնակիչների պատմամբ այս շինաշխատանքները կատարվում են հենց հուշարձանային տարածքում։ Չոր հեռախոսը համար ունեք, զանգեք, մի հատ ուզում ենք տեսնենք ազանգին։ Ոչ մեկ չունի իր համարը։ Մեկի միջոցով հնարավոր չի կանչել։ Ես կարծում եմ իրանք կարելի հասկանում են, որ հանցագործություն են արել արեստավորների ծովը։ Մինչև կկանչեն կառուցապատողից ներկայացուցիչ, խնդրում եմ սենց փոքրիկ շրջայից կատարեցիք, ինչ եք ֆիքսել եւ բնակիչների այն պնդումը, որ հենց հիմա հորատվում է հուշարձանային տարածք, խնդրում եմ մեկնաբանություն այդ առումով։ Կառուցապատողի կողմից պիտի փաստաթղթերը տեսնեմ։ Ինչքան տարածքն է իրանց համար, այսպես ասած, շին հնարապարակի, արդյոք անցել են դրա սահմանը, թե ոչ, որից հետո կարողանամ ինչ-որ բան ինքս էլ պատկերացում կազմեմ։ Ձեր մոտ ինչ-որ քարտա է կամ հաստատում։ Ընդհանրապես հուշարձանի տարածքի, այսինքն տարածքի մասին նշված քարտեզ նա, որտեղ ցույց է տալվում հուշարձանի ուն տարածքը, եւ ես ուզում եմ հասկանալ նաեւ կառուցապատողի մոտ եղած փաստաթղթերով արդյոք հուշարձանի տարածքը անցել է թե ոչ։ Բայց հիմա այս սյուները, որոնք որ ամրացվել են, արդեն տեսեք բակային հանրային տարածք չի ինքը համարվում, մայթային, չի՞։ Հուշարձանային։ Եվ նաև հուշարձանային։ Ինչ հիմքով կամ սկզբունքով կարող է սա արվել։ Ու կարող է արվել, եթե օրինակի համար տեսականորեն ասեմ, եթե շինարարությունն արում մի քիչ ավել տարածք փակում են, շինարարությունը արում վերջացումը հավաքում են։ Բայց նույնիսկ այդ դեպքում կարծում եմ համապատասխան համաձայնություն պիտի լինի ազատ մարմնից, եթե հուշարձանի տարածքում։ Ուզում եմ հասկանալ այս ամեն ինչը։ Նաև պետք է նշենք, որ ընդգրկվել է հուշարձանային տարածք այս թաղամասը եւ հենց այս փոքրիկ տարածքը եւ հանվելուց հետո է նոր տվել թույլտվությունը։ Ինչ հիմքով է լինում, որ դեպքում է լինում, դուք որպես ներկայացուցիչ, որ հուշարձանային տարածքը նորահայտ ընդգրկվում որպես եւ հետո պետական հանրային շահը ստորադասվում է արդեն կառուցվելու։ Ընդհանրապես հուշարձանի տարածքը փորձագիտական հանձնաժողովն է տալիս համապատասխան եզրակացությունը, դերական կամ բացասական,
Եվ սա կոնկրետ տվյալ հանձնաժողովին կարծում պիտի հարցուղի։ Այսինքն ի պաշտոնը ես նման գործառույթ չեմ իրականացնում հուշարձանի կարգավիճակ տալու եւ հանելու, դրա համար կարծում եմ հարցին։ Քաղաքապետարանի այդ խորհուրդը, որ որոշումը կայացրել են նախագծի։ Քաղաքապետարանը չէ։ Եթե փորձագիտական հանձնաժողովի մասին է խոսքը, դա քաղաքապետարանի խորհուրդը չի, դա կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության կազմում է գտնվում։ Քաղաքապետարանը տվել է շինթույլտվությունը, այս հարցով կարծում քաղաքապետարանը կարող է մեկնաբանել։ Իսկ դուք ունեք բացատրություն, որ հիմքով այս դեպքում ԿԳՄՍ-ի համապատասխան հանձնաժողովը տարածքը հանել հուշարձանային տարածքի։ Կարծում եմ հարցին դուք ուղղակի գրավոր հարցում արեք, ես ի պաշտոն եք, քանի որ այդ հանձնաժողովում չկամ եւ չեմ տիրապետում նման տեղեկատվություն։ Ես ահազանգի հետ կապված եմ եկել եւ ոչ թե հարցազրույց տալու, ուղղակի քանի որ մամուլը ահազանգը տվել են հարգանքի նշան պատասխանեցի։ Այդ ղեկավարությունը ինչի՞ գալի։ Տենային չէ։ Այսա բնակարանս է մտածել։ Ես ընդունում եմ, ես մարդկային առումով շատ հարցերով կարող եմ այդ համամիտ լինել, բայց այն տարածքի իրանք պետք է ներողություն, ԿԳՄՍ-ի նախարարությունը պարտավոր է, որովհետև շինթույլտվությունը տրվել է միջև տարածք հուշարձանային համալիրի տարածք ընդգրկվելու, այսինքն այդ ամենի չպետք է չեղարկվեր, նոր շմակ պետք է անցկացվեր, քանի որ ինքը հուշարձանային համալիրի շրջակայքում է, եւ կարծում եմ պետք է տվյալ կառուցապատողին ասեն հարգելի, սա այլևս հուշարձանային տարածք է, իրան փոխհատուցում տային, որպես բարեխիղճ ձեռք բերող, եթե բարեխիղճ ձեռք բերող է, սա մնար հուշարձանային համալիրի ընդհանուր ցանկում, ասենց ասեմ։ Շմակ երբ է, որ շմակ արվի։ Հարգելի հետևորդներ, այս պահին ԿԳՄՍ նախարարության հուշարձանների պահպանության վարչության ներկայացուցիչը փորձում է կապ հաստատել որևէ ձևով կառուցապատող ընկերության ներկայացուցիչի հետ եւ փորձել համադրել քարտեզները հասկանալու համար, թե ինչ տարածքում է շինհարթակում, շինհարթակը ինչ տարածքի մեջ է ընդգրկված եւ արդյոք չկա խախտում հանրային տարածքի, հուշարձանային տարածքի տեղում շինաշխատանքներ։ Նախագծային փաստաթղթերը տեսնեմ։ Ուղղակի կառուցապատողի ներկայացուցիչը այստեղ չի։ Եվ ձեր կողմից նշված հուշարձանային տարածքի հետ կապված կոնկրետ այս ձևով խոսքը գնում է հիմա այս հուշարձանի մասին, սա քաղաքաշինական հուշարձան է։ Եթե հնագիտական հուշարձան լինի, բնականաբար կդադարեցնի, որտեղ տակը կարող է լինել հողային արժեքավոր շերտեր պատմամշակութային առումով։ Տվյալ դեպքում հիմա նույնիսկ եթե խախտում է կատարվում, սա շատ հեշտ է հետ վերականգնել, այսինքն ընդամենը մի որոշվով հանել ամեն ինչ եւ վերադարձնել նախկին դիրքերին։ Ու ասֆալտի առումը որևէ խնդիր չեմ տեսնում, այսինքն կասեցնելու համար, բայց դրա համար հիմք ուզում եմ տեսնել իրանք նախագծային փաստաթղթերում ինչ կա, որից հետո որ դեստեղ ասում են, որ չեն կարողանում իր այդ որևէ կապ չունեն, շինարարների միջոցով պիտի կապեն, որովհետև իրանք ինչ-որ առանձին կառուցեն, հավանաբար ինչ-որ անվտանգության։ Հիմա տեսնեմ, թե այստեղից ով ունի, եթե չունեն, ուրեմն այլ միջոցով։ Կառուցապատողի ներկայացուցչի հեռախոսահամար ունեք, ինչ որ հանգիստ է։ Մի րոպե խնդրում եմ մի աղմուկի։ Կառուցապատողի ներկայացուցչի։ Մի հատ հեռախոսահամար չունեք, այստեղ ոք կարուսել չի։ Հարգելի զանգեք ոստիկանություն, թող իրանք շուտ կանչեն, իրանք հուշարձանային տարածք են քան։ Որտեղ մոտենան։ Որտեղ մոտենան։ Ոչինչ, ես հիմա ոստիկանություն կզանգեմ,
Հարգելի հետևորդներ, այս պահին ԿԳՄՍ նախարարության հուշարձանների պահպանության վարչությունից ներկայացուցիչ կա, ով փորձում է ջանք չխնայելով կառուցապատողի ներկայացուցիչի հետ կապ հաստատել, սակայն դեռ չի տրվում նրան այդ հնարավորությունը։ Ներկայացուցիչը այս պահին փորձում է ոստիկանություն զանգել։ Հարգելի հետևորդներ, ԿԳՄՍ հուշարձանների պահպանության վարչությունից ներկայացուցիչին հաջողվեց ոստիկանություն զանգահարել, և նրա պնդմամբ, նրա խոսքով ոստիկանությունը հիմա կժամանի և պիտի որ դադարեցվի շինաշխատանքները, բայց այս պահին տեսնում ենք, որ ակտիվ աշխատանքներ են տարվում շինհարթակում, նոր երկաթյասյուներն են փորձում հորատված անցքերում տեղադրել, ամրացնել։ Ոչ
բան որոշվեց հստակություն։ Սրանք իրենց որ մեր դեմ են այդ ոստիկաններն են։ Իրանց պաշտպանող ոստիկաններն են, ոչ մեր։ Դուք էստեղ ազանգով եք, եկեք թե ձեր աշխատանքի այլ հարցերը։ Դուք ո՞վ եք, որ մեզ։ Ուշալձանի պահպանության վարչությունից, որը մնացեք։ Հարցից կպատասխանեմ։ Մենք եկել ենք այստեղ հասարակական։ Հասարակական կարգի կապահովում։ Ինչու՞ ազան չէ, ուղղակի ոստիկանությունից սպասում էինք անպատասխան աշխատողների, մտածեցի որ երևի դուք եք ազան տվել։ Ազան եք լեք, այսինքն հա։ Այո։ Ինչ հետ կապված է ազան։ Քաղաքացիները ազանգել են, ես եկել եմ այստեղ որպեսզի շինարական անպատասխան դաստակերտները նայեմ, բայց կառուցապատողի ներկայացուցիչին որևէ կերպ չեն կարող գտնել։ Համախմբում եմ ձեզ, դադարեցնել աշխատանքները, մինչև այդ նախագծային դաստակերտերում տեսնեմ, արդյոք այս ինչ-որ հիմա շրջակայքում տեղադրվում է, դրա հետ կապված համապատասխան թույլտվություններ ունեմ, որից հետո արդեն որևէ առաջացում։ Ես 2 օր քննարկում եմ, եկել եմ ոնց որ ընդհանուր հայտարարի, որ աշխատանքները կշարունակվեն։ Խոսքը շինարական աշխատանքների մասին չի, խոսքը տարածքը քաղաքացիների ազանգով ավելի մեծ տարածք են վերցրել, քան իրենց հարկածված։ Ուզում ենք հասկանալ։ Էսա պարզ է։ Հարգելի հետևորդներ, Մեդիա Հաբն աշխատում է ուղիղ եթերում։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Ֆիզգարադոկում, այս պահին Ալիխանյան 6.1 հասցեում, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, հուշարձանների պահպանության վարչության ներկայացուցիչը այս պահին փորձում է կապ հաստատել կառուցապատող ընկերության հետ, հասկանալու արդյոք կան բոլոր փաստաթղթերը և արդյոք շինարարական աշխատանքները կատարվում են հենց այդ շինթույլտվության տարածքին համապատասխան, թե նաև հանրային տարածք և հուշարձանային տարածքում է դա կատարվում։ Հուշարձանների պահպանության վարչության ներկայացուցիչը նաև ահազանգել է ոստիկանություն, որպեսզի դադարեցնեն այս պահի դրությամբ իրականացվող շինաշխատանքները և համապատասխան փաստաթղթերը նայելուց և ուսումնասիրելուց հետո նոր միայն շարունակեն աշխատանքները։ Հիշեցնենք, որ Գիտավանի բնակիչները 2 օր առաջ քաղաքապետարանում են եղել և ըստ պայմանավորվածության նախնական իրավական փաթեթը ուսումնասիրելուց հետո միայն կվերսկսեին աշխատանքները, բայց մինչ կլրանար այդ ժամկետը 3 առավոտյան շինհարթակում ակտիվ շինաշխատանքներ են սկսվել այս պահին Գիտավանում 2 քաղաքացի հացադուլը հայտարարել և իրենց բողոքի բողոքն այդ կերպ են արտահայտում։ Thank you.
Եթե ունեն այդ թույլտվությունը նոր անեն։ Կկամսա նախարարության աշխատակիցը դուք եք լոպե որ համբերեք, հեսա դեպի պատասխան։ Քանի լոպեր քանդվում է հուշարձանային տարածքը, հարգելի ոստիկան ջան։ Այսինքն 5 րոպե քանդելը կարելի է, 2 օր քանդելը չի կարելի։ Քանդում փոսա քանդում, նո ժողովը։ Փոսա քանդում հանրային տարածքում հուշարձանի մեջ։ Դուք մեկը փոսեք։ Հիմա բոլորը որ խոսեք, դեզ չեմ լսի, մեկը փոսեք։ Դե մենք բոլորս նույն բան ենք ասում, իսկ հիմա հասկանալի է, ասացեք։ Մեկը ավելի լավ կարող է։ Ինչև պարզաբանումները կստանան։ Մենք չենք կասեցնում որևէ մեկի գործը, մենք եկել ենք հասարակական կարգ ապահովելու։ Պահպանում ենք կարգ հասարակական, մենք դրա համար ենք։ Նոր ջան, խնդրում եմ ոստիկանների հետ շատ հանդարտ։ Հա, շատ հանդարտ են։ Նորա ջան, ես քեզ խնդրում եմ շատ հանդարտ։ Ասում եմ, եթե իրանք են կարգ բանանում։ Հարգելի ոստիկաններ, նախարարության աշխատակիցը ասում է, որ փաստաթղթերը ուսումնասիրել, միգուցե թույլտվություն ունեն, բայց ժամանակավոր կարելի է մի 3 րոպե բանվորներին հանձնարել դադարեցնել, պերերի բանել, լավ։ Մինչև գան ներկայացնեն այս մարդը։ Լավ։ Մենք հիմա իրական հասկացած ձեզ, ես հիմա ձեզ ասեմ, մենք իրավասում չենք ինչ որ մեկի գործողությունը կասեցնենք կամ բան, մենք եկել ենք հասարակական կարգ ապահովելու, այս պայն ապահովում ենք այդ կարգը, իսկ մեր պատասխանը հիմա կմոտենա, բացատրեք մնացածին, թե ձեզ երևի թե պատասխանը ավելի ռեալ։ Լավ, դե սպասենք ժողովուրդ ջան, մինչև կմոտենա։ Պատասխանությունը հասարակական կարգ ապահովելու։ Շարժանը քանել հասարակական կարգ չի։ Ուրեմն ես վաղը կարամ մի ապանդերսեմ ու գնամ հրապարակում սկսեմ քանդել։ Ինձ եք տանելու, չէ, ոչ թե իրա։ Ես խնդրում եմ երեք ընդհանրապես չմտնել կոնտակտ մի քիչ որ սա այդ կապած։ Պատասխանատու կմոտենա, ձեզ կասի։ Դու պատասխանատու ստեղ մնա, այտենց իրավիճակա, թող ինքը ստեղ կանգնի ուրեմն։ Մի քանի րոպե ինչ չի թվում խանգարի, ես մտնում եմ ինչու՞ մա քիրա։ Եթե տարածքի մուտք այսիկ ինչ-որ ապօրինի շինարարությունը կատարեմ հուշարձանի տարածքում, բնականաբար կդադարեցվի։ Եթե հուշարձանի տարածքի այդ առաջություն չունի իմ լիազորությունների մեջ, այսինքն ոլորտի լիազորությունների մեջ, դա չի մտնի։ Տեսեք, կառուցապատողը ես խնդրեցի չես, որ ես հարցազրույց չեմ տալիս։ Հանվածի վերաբերյալ հիմա ուզում ենք այս տարածքը հանվածը, բայց թե կոնկրետ որ հատվածի մասին է Պոսկա, այսինքն մի քիչ ընդհարցակ է դրված այս բանը, ուզում հասկանամ, դա արդյոք հուշարձանի տարածք են անցել, թե ոչ։ Սրա մասին ենք խոսքը։ Այդ թույլտվությունները ունեն, թե ոչ։ Հիմի դրա համար։ Մնացածը մենք իրավաբաններ ենք վարձել, որպես արդեն քաղաքապետանի տիրույթ, Երևանի քաղաքապետան։ Մնացածը առումով ինչ որ բան չեմ կարող մեկնաբանել։ Ու դուքար վերնասած։ Հազարակ բերեք միած բանը մենք կտալենք
ծիծ բացայտ։ Մեզ նամակով ասում են, որ մենակ էս հողագտոն է հավաքում։ Կեղծ տեղեկատվություն են տվել մեզ ԿԳՄՍ-ին։ Որենն էլ կարդաց իրանց։ Չէ մեկնաբանում։ Դե մի հատ խնդրում եմ կարդացեք։ Նշվում է, որ տվյալ շին հրապարակն է հանվել 1940-ին, մեր դիմումի պատասխան, բայց փաստացի քարտեզով հանված է ավելի շատ։ Այսինքն ես ենթադրում եմ, որ ԿԳՄՍ-ը նախարարությունն էլ է մեզ կեղծ տեղեկատվություն տվել, դրա համար հիմա իրավաբաններին կվարձենք, դու իրավաբանները դիմումի մեջ ուրիշ մակերես են նշված, մենակ շին հրապարակի, իսկ այստեղ քարտեզագրական նյութով ինքը ավելի լայն տարածք է ընդգրկված։ 1976 քառակուսի մետրի քարտեզագրական նյութը Կարծես հետը կծված չի, ես չեմ կարող մեկնաբանել։ Ու քարտեզագրական նյութն էլ մեզ չեն տրամադրել, ու մտածված չեն տրամադրել, որպեսզի մենք չհասկանանք, որ իրանք ավելի մեծ կտոր են հանել հուշարձանային քաղաքաշինական մոդելը, քան դե աղճատել են բիզնեսը։ Ոչ, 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 չկար։ Кошмар. Так что Այսինքն մենակ քաղաքապետարանը չի, հասկանու՞մ, մեկ այս դեպքում։ Հստակ հովանավոր ունեն, որ ԿԳՄՍ-ից հանել են, հետո քաղաքապետարան են զանգել այդ հովանավորները, շին թույլտվությունը հին ԱՊԶ-ով անցկացնեն։ Հասկանում եք ինչա կատարում, որ իրանք պրոստը չէին պատկերացնում, որ մենք այսքան հետևողական կլինեինք այս աշխատանքին։ Իք իրավասու չի, մայրիկ ջան կանգնացնելու, մի ռոպե էլի։ Հիմա ոստիկանություն եք զանգել, արդեն ոստիկանությունը ոնցաթե զանգում են, որ կներեք ինձ։ Հասկանում եք ինչա կատարում։ Մենք զանգել ենք ոստիկանություն, որպեսզի գան դադարեցնեն, որտեղ կառուցապատողը այստեղ չի, արդեն տվյալ մասնագետին իրանց ղեկավարներից է զանգում ձեռքի վրա։ Այնինչ պետք է ոստիկանություն ավելի շուտ գար, կառուցապատողին ասել՝ «Բեր քարտեզները ցույց տուր այս մասնագետին»։ Հիմա ըստ քարտեզների այս տարածքը հատուկ պահպանող տարածքի տարածքում է, թե այդուհանդերձ դուրս է այս պահին, թե դուրս է այդ տարածքից։ Մեզ ինձ գրությամբ պատասխանել են, որ 1976 քառակուսի մետր, այսինքն այս շին հրապարակը հանվում է, բայց իրա այսքան սրա հետ պետք է նաև քարտեզը լիներ, քարտեզը չեն ուղարկել ինձ, բայց մեր տղան, քանի որ եկավ քարտեզը մոտը կար, փաստացի ավելի մեծ կտոր են հանել, այսինքն այս հուշարձանային տարածքը աղճատել են, որպեսզի ինչ-որ մեկը բիզնես շատ առաջ տանի, այսպես ասեմ։ Երբ է հանվել սա հուշարձանային տարածքից։ 24/05/21 թվականը։ Ինչ պատասխանել են այդ դեպքում, հանվելու թվականը չգիտեմ։ Մենք պատահական ենք իմացել, որ սա հանվել է։ Իսկ չեք պահանջել, երբ է հանվել։ Մենք հիմա իրավաբաններ, նոր իրավաբաններ ենք վարձում բնակիչներով, որպեսզի նաև ԿԳՄՍ-ի նախարարության հետքերով գնանք իրանց ապօրինությունները բացահայտելու հետ կապված։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, ասեմ, հուշարձանային տարածք ապօրինություններով աղճատվում է։ Հասկան, մենակ այստեղ բնակիչների խնդիրը չի, սա ամբողջ Հայաստանի հանրապետության արժեք ներկայացնող թաղամաս է, ըստ փաստաթղթի։ Ու իրանք աշխատանքները դեռ շարունակում են։ Գուրքի պաշտպանության տարածքում։ Դուք փորձել եք կապ հաստատել կառուցապատողի հետ։ Նոր զանգելը կառուցապատողը այստեղ չի։ Հիմա այս մասնագետը որ եկել է ԿԳՄՍ-ից,
ասես կառուցապատողը դերը բերի ուսումնասիրի, որ հասկանանք ինչ կտարածքը փչացնում ոնց է անում։ Չկան այդ մարդը։ Բայց առաջին օրը մի 500 կարմիր բերետավորներով, ոստիկաններով մի օր առաջ դիմել էր, ասում էր բնակիչները խանգարում են իմ կառուցապատման իրավունքը։ Եվ եկա բռնի ուժ կիրառեցին, որոշները սրտի կատված ստացան, որոշները արդեն պետք է ինսուլտ ստանան, որովհետև ես տարել եմ 2 տարի առաջ։ Սկորի կաչետիկ ճշումս հասել էր 200-ով։ Իդեպ ինչպես է առողջական վիճակը հոսպիտալացած։ Արդեն տանն է, ոնց ոչ է լավ։ 3 հացադուր հայտարարող մեր բնակիչի ճնշումն է դեր 190։ Քանի օր է անցել հացադուրը հայտարարել։ Սա երկրորդ օրն է։ 3 քաղաքապետանում հայտարարել, որ ձեր այդ անգործության, որ չենք ուր այլ կերպ չկա ձեր այդ պայքարելու, ես հացադուր եմ հայտարարում։ Պարոն Ճգնավորյանը խնդրեց, որ չի կարելի եւ այլն, բայց կարծում եմ իր հետևանքները ունենա։ Պատողի կանանան կամ փաստատել, հիմա սպասում ենք որ ձերով գետին բերեն։ Դաթարեցնելու, տեսեք, ինչ է պիտի լինի։ Հիմա ես իմ մոտ եղած քարտեզագրական նյութով նայեցի, կոնկրետ այս տարածքը, արդեն չի մտնում հուշարձանի տարածքի մեջ, իմ ձեռքի տակ եղածս հուշարձանի վկայագրից այդ քարտեզն է։ Այսինքն ինքը նշված է այս հատվածից արդեն հուշարձան են գնում այն կողմ ու առաջ եւ այստեղով անջատվում է մինչեւ այս դիմացի շենքի, մինչեւ այ դրա ճակատային հատվածը։ Կարծես երկրից տակ է։ Ես ասեմ հասկում որ այն էի համապատասխանը անցկացրեց։ Եվ այսինքն ստացվում է ես ցանկով այստեղից այս հատվածում ես լիազորություն չունեմ ի պաշտոն։ Իսկ եմ մյուս ցանկապատից դեպի այն կողմ, որտեղ հիմա աշխատում։ Հիմա տեսեք, ես այդ էին այն։ Ժորժան միքեվ ինքը նայի ներողություն մի բան ասեմ էլի փաստացի ԿԳՄՍ նախարարությունը քարտեզ չի ուղարկել մեզ եթե մենք քարտեզ ուղարկած լիներ մենք ավելի շուտ կդիմեինք դատարան հասկանում եք հանցագործության մասին այո որովհետև սա համալիրը քաղաքաշինական հուշարձանային համալիրը աղճատվում է այդ դեպքում եկեք ընդհանուր թաղամասը հանենք իր իմաստը ո՞րն է հիմա տեսեք եկեք դեզ ձեր հարցին ի պատասխան ցույց տամ ուրեմն այս սա փողոցն է որտեղ մենք ենք գտնվում ու թեքվում այն կողմ այսինքն այս հատվածից սկսված որտեղ դրանից հետո բանաշ տարածվում սկսված մինչև այստեղից թեքվում է եւ մինչեւ այս դիմացի շենքի ճակատային հատվածը սա այս շենքն է եթե տեսնում եք գնում է այն կողմի վրա ցախ կողմինը այս շենքն է այսինքն այս երկու շենքերով ու հետա վերադառնում
Այսինքն եթե այս հատվածով նայում ենք, բնականաբար սա հուշարձանի տարածքից դուրս է եւ հետեւաբար իմ լիազորություններից, ոլորտի լիազորություններից տվյալ պահին դուրս է։ Այսինքն ես դադարեցնելու որևէ իրավասություն այս տարածքում չունեմ։ Այսինքն հենց այս ցանկապատի ինչ հիմքով է հավել այս տարածքը։ Նախկինում նաեւ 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 նաե
անելիք չունեք։ Իրավասություն չունեն։ Ինչ եղավ։ Ոստիկանների բանակցություններից հետո արդեն նորմալ է։ Չէ, արդեն հետևան է, այս տարած է, չենք ինչ եղավ։ Բանի մեջ չի, բայց այստեղ ներողություն, ներողություն, Հայկ ջան, այստեղ ձեր դիմումի պատասխան մեզ նշված է, ես քարտեզը ընդհանրում եմ 3-ը գծվել։ Չէ, չէ, այստեղ դիմումի մեջ նշված է 1976 քառակուսի մետր։ Ես պնդում որ սա դրա հետ չի համապատասխան։ Ես օրինակ չեմ կարա հիմա պնդել։ Կարո՞ղ ա դուք ճիշտ եք, կարո՞ղ ա։ Այդ դեպքում դուք քարտեզ ուղարկեին մեզ հետը, իրանք պարտավոր էին մեզ քարտեզ։ Հիմա կարող եք ուզել կարծեմ կտրամադրել։ Դե հիմա դες հצած կնեն։ Նախարարություն է դիմել ներդրումների աջակցման կենտրոնը, ներկայացնելով տեղեկատվություն առայն Վարդիլիխանյան եւ Փայների 6.1 հասույթում գտնվող 1976 քառակուսի մետր հողամասը Ռադկոսո ընկերության կողմից ձեռք է բերվել 2018 թվականին եւ այլն։ Հիմա այստեղ գրված է վերանշված հիմնավորումները, նախարարությունը ներկայացրել է պատմամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոն ՊՈԱԿ-ին, ուսումնասիրելու ներդրողների աջակցման կենտրոնի կողմից տրամադրված փաստաթղթերի փաթեթը եւ առաջարկություն ներկայացնել առանց նորահայտ հուշարձանը վնասելու, դիտարկելով Ռադկո ՍՊ ընկերության սեփականության իրավունքով պատկանող խնդրո առարկա 1976 մետր քառակուսի հողատարածքը նորահայտ հուշարձանի սահմաններից անելու հնարավորությունը։ Այսինքն խոսքը գնացել է 1976 քառակուսի մետր հողատարածքը հուշարձանից անելու հնարավորության մասին։ Իսկ հիմա պարզվում է, որ հուշարձանի տարածքից անվել է ավելի մեծ չափով հողամաս։ Եվ ինչպես որ նախկինում մենք նշել ենք, մենք քաղաքապետարանին հարցում ենք կատարել հուլիսի 29-ին, պահանջել ենք տրամադրել քաղաքաշինական փաստաթղթերը, քաղաքաշինական փաստաթղթերի վերաբերյալ օգոստոսի 9-ին տրամադրված տեղեկատվության մեջ հուլիսի 29-ի քաղաքաշինարության թույլտվությունը նշված չէ։ Հետո ի հայտ է գալիս այդ շինթույլտվությունը եւ պարզվում է որ հուլիսին դեռևս եղել է նոր շինթույլտվություն, որը հարուցել է մեր կասկածը, որ այդտեղ տեղի է ունեցել կեղծիկ։ Հիմա մեր մոտ կասկած է առաջանում, որ կրկին տեղի է ունենում կեղծիկ, եւ գիտակցելով, որ միայն այդ 1976 քառակուսի մետրը հուշարձանի տարածքից հանելով խնդիրը չի լուծվում, ի հայտ են գալիս նորանհայտ փաստաթղթեր, նորանոր փաստաթղթեր, թե իբր հուշարձանի տարածքից հանված է եղել ավելի մեծ մակերեսով տարածություն։ Եվ նորից ենք հայտնում, կամ մեզ սխալ տեղեկատվություն են տրամադրում, կամ տեղեկատվությունը պարզապես կամ փաստաթղթերը պարզապես կեղծվում են։ Դա ակնհայտ է ցանկացած տրամաբանող մարդու։ Այդքանը։ Հիմա ըստ ձեզ այդ 1976-ից ցանկապատից ներս է թե դուրս է։ Ուրեմն կարող եմ ձեզ միանշանակ ասեմ, որ ցանկապատը տեղադրված է այն տարածքում, որը չի ձևակերպված որպես սեփականություն, որի վերաբերյալ չկա սեփականության վկայական կառուցապատողի մոտ։ Այսինքն, եթե հանվածը միայն իր սեփական հողը, այդ դեպքում դա նշանակում է, որ ինքը ցանկապատը տեղադրել է հուշարձանի տարածքում իր սեփականության ձևակերպված, ես չեմ ասում սեփականության իրավունքով պատկանող, իրեն սեփականության իրավունքով ոչինչ չի պատկանում, որովհետև դա առ ոչինչ վարչական ակտ է, որը ընդունման պայից ուժ չունի։ Ես նկատում եմ սեփականության իրավունքի գրանցումը։ Չի կարող սեփականության իրավունք գրանցվել ընդհանուր օգտագործման տարածքների եւ այգիների նկատմամբ։ Ես ասում եմ սեփականության վկայականի մեջ ձևակերպված տարածքի մասին։ Բոլոր դեպքերում անգամ այդ տարածքից դուրս է գտնվում այն ցանկապատը, որը այսօր տեղադրվում է։ Եվ բացի դրանից հուշարձանները ունեն պահպանության գոտի,
Եվ եթե հուշարձանի պահպանության գոտին չի պահպանվում, ապա բոլոր դեպքերում կառաջանա խնդիր, եթե անգամ իր տարածքը հանվածնի հուշարձանի տարածքից։ Հենց դրանով է պայմանավորված, հետագայում գիտակցել են, որ այդտեղ կա պրոբլեմ, եւ հիմա փորձում են այդպես կոչել այդ իրավիճակը եւ պրոբլեմներ ուղղել, դա իմ խորին համոզումն է։ Իսկ դուք պնդում եք, որ այս ամբողջ տարածքը ավելին է, քան 1900 մետր։ 1900 մետրը սահմանափակվում է այդ սպորտ հրապարակով, դրա ուղղությամբ, եթե տանենք միջև կանաչապատ գիծը այստեղ այդ գծով եւ մնացած կանաչապատ հատվածով, դրա սահմաններով է սահմանափակվում միայն։ Եվ հիմա սա տեղադրված է միանշանակ, տեղադրված է դրայից դուրս, միանշանակ։ Իսկ կառուցապատով ինչ եք կարծել, որ դա այդ տարածքը չի ներառում երիկջի, մի հատ էլ ցանկապատից դուրս, այնտեղ այսօր արդեն նորից որակված հարվածում սյուներ են տեղադրում, ինչու է դա արդյոք։ Մենք կառուցապատողին բոլոր հարցադրումները դրել ենք, բայց մեր հիմնական հարցադրումները պետք է դրվեն պետական մարմինների առջև, որովհետև կառուցապատողը մասնավորանձ է, մեզ ոչինչ պարտք չէ։ Իսկ պետական մարմինները պարտք են, իրենք պարտավոր են հետևել օրենքի պահպանմանը, պարտավոր են բացառել ապօրինությունները, եթե որևէտեղ ապօրինություն է տեղի ունեցել, պարտավոր են քայլեր ձեռնարկել անձնաս պատասխանատվության կանչելու եւ իրավախախտումները վերացնելու ուղղությամբ։ Պարոն Հարսյան, եթե չեմ սխալվում, դուք դատական process-ներ ունեք, ինչ որոշումներ ունեք դատանից եւ ունեք կարող եմ ասել, որ օրինակ հուշարձանային այս համալիրից հողամասը հանել է, մեր կողմից վիճարկվել է դատական կարգով, դատարանը վարույթ չի ընդունել, պնդելով, որ դա վարչական ակտ չէ։ Մենք գտնում ենք, որ դա վարչական ակտ է, որովհետև դա իրավահաստատող փաստաթուղթ է եւ առնչվում է անձանց իրավունքներին եւ պարտավորություններին։ Դատարանի որոշումը, որ դա վարչական ակտ չէ, մեր կարծիքով ակնհայտ ոչ օրինական է եւ մենք ներկայացնելու ենք այդ կապակցության վերակնիչ բողոք։ Երևի թե պատահաբար նույն դատավորի վարույթում է գտնվում մեկ այլ գործ, որը որ մենք վիճարկել ենք շին դիտվություն։ Երեկվա դերությամբ, այսօրվա դերությամբ չէի ստուգել, վարույթ ընդունելու մասին որոշում կայացված չէ։ Արգելանքի միջնորդությունը մերժելու մասին որոշում կայացված չէ, թեև քաղաքապետարանի մամլոխոսնակը տարածել է նման իրականությունը չհամապատասխանող ըստ էության սուտ տեղեկատվություն։ Պետք է ես մի քիչ խիստ խոսեմ, որովհետև սա ուղղակի ինչ-որ մի շարքային հարց չէ։ Այստեղ եղել են շատ կոպիտ փախումներ, մարդիկ իրավունքի, մարդիկ են ուժել, առողջական վիճակն իրենց ուժել, և պետք է իրենց համալիրները դուրս հանել։ Եթե մենք տարածել ենք երեք հաղորդագրություն այն մասին, որ քաղաքապետարանի մարդախոսնակի կողմից տարածված տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում, ճիշտ ասած տեղեկություն չունեմ, որևէ հերքում տարածել էին դրանից հետո, թե ոչ։ Հետքերը իր կողմից տարածված ապատեղեկատվությունը, թե ոչ։ Այո, կան բազմաթիվ գործեր եւ դեռ քննի են, բայց ես կարող եմ ասել, որ յուրաքանչյուր օղակում մենք հանդիպում ենք գրեթե անհասարակ խոշնդոտների։ Գրեթե անհասարակ խոշնդոտները ինչ են տալիս, որպեսզի մենք հանգիստ հանդարտ զբաղվենք մեր գործով, այլ ստիպված ենք իրականացնել նաեւ մեր իրավունքների ինքնապաշտպանություն, հրավիրել հանրության ուշադրությունը սրան նկատմամբ, որովհետեւ աղաղակող խախտումներ, ոչ թե սուղակի խախտումներ։ Ցուցակով կարելի է կազմել երևի մի 8 էջ կկազմի այդ հարաբերությունը, թե ինչ ճախտումներ են այդպես։ Ոստի դենք ընդունում են, որ տարածքը ստացած Քաղաքապետարանի տարած հաղորդագրության մեջ էր գրված սեփականաշնորհման որոշումը։ Եթե դա սեփականաշնորհման որոշում չի եղել, եղել է հետևյալը։ Ստացված է եղել սկզբից ապօրինի վճիռ, որը կադաստրը պարտավորված է եղել ներկայացնել հատակագիծը քաղաքապետարանին իրավունքը ճանաչելու համար, ինչի հատակագիծը պարսպապատված տարածքի եւ նկուղին։ Նկուղ բնության մեջ երբևէ գոյություն չի ունեցել, պարոն Ճկնավորյանը այցելել է տարածքին, համոզվել է դրանում։
պարսպապատված 2000 քառակուսի մետր տարածք երբևէ գույություն չի ունեցել, այսինքն ինքնին այդ փաստաթուղթը կեղծ է եւ հետագայում այն ներկայացված է դատարան որպես ապացույց եւ ըստ էության երկրորդ դատական գործը, որով տրամադրված է եղել վարձակալության իրավունքը եւ սեփականության իրավունքը ինքնական կառույցի նկատմամբ, նույնպես ակնհայտ ապուրինային նախ հիմնված է կեղծ ապացույցի վրա, դա առաջինը։ Երկրորդը, ենթադրյալ նկուղը ունեցել է մինչև 50% ավարտվածություն, այսինքն ինքը իրականում գույություն չի ունեցել, բայց անգամ թղթի վրա գրված է եղել, որ ինքը ունի մինչև 50% ավարտվածության աստիճան։ Դա նշանակում է, որ ըստ օրենքի ուղղակի այդ շինությունը չէր կարող օրինականացվել, դրա նկատմամբ չէր կարող ունենալ սեփականության իրավունք։ Իսկ դրանից բխող չէր կարող ունենալ նաև վարձակալության իրավունք հողամասի նկատմամբ, անգամ եթե այդ հողամասը չներ 60% սահմանապատումների տակ։ Եվ ի վերջո հողամասը գտնվել է 60% սահմանապատումների տակ, դրա նկատմամբ ընդհանրապես չէր կարող տրամադրվել այն իրավունքը, որը տրամադրվել է, չէր կարող առաջանալ սեփականություն։ Ռադկո ՍՊՄ պնդում է, որ ձեռք է բերել նախկին սեփականատերից, նախկին սեփականատեր չկա ու ներկա սեփականատեր չկա, որովհետև այդ սեփականության իրավունքների գրանցումը հանդիսանում է առողջ վարչական ակտ կայացման պահից ուշ չունի, դրանով ղեկավարվելը առաջացնում է օրենքով նախատեսված պատասխանատվություն, որովհետև հանդիսանում է պաշտոնական լիազորությունների չարաշահում։ Հարգելի հետևորդներ, այս պահին հիշեցնեմ, որ Մեդիա Հաբը ուղիղ լուսաբանում է Ֆիզիկայի գարադոկից ԿԳՄՍ նախարարության հուշարձանների պահպանության վարչության ներկայացուցիչը փոքրիկ շրջայց կատարեց տարածքում իրենց ունեցած փաստաթղթով մոնիտորինգի արդյունքում, ըստ նրա այդ տարածքը չի մտնում հուշարձանային տարածքի մեջ եւ նրա կարծիքով պետք է կառուցապատողը, բնակիչները եւ քաղաքապետարանը արդեն այդ շրջանակում պարզաբանվի։ Մեդիա Հաբը կշարունակի լուսաբանել Ֆիզիկայի գարադոկից, այս պահի համար այսքանը, հիշեցնեմ, որ այսօր 3:30 նաեւ կառուցապատող ընկերության իրավաբանն է ժամանելու այստեղ։ Բարեխիք ձերբերողը պաշտպանություն չունի օրենքով, եթե սեփականատերը զրկվել է սեփականությունից հանցանքի հետևանքով, եթե գույքը իրենից եղել է հաշտակված։ Իսկ այս տարածքում Հայաստանի Հանրապետությունից ժամանակին եղել է հաշտակված, եւ անգամ այն վճիռը, որով տրամադրված է եղել վարձակալության իրավունքը, իսկ այնուհետև սեփականության իրավունքը, ուժի մեջ չէ։ Եղել է այդ գործի վերակնություն, եւ Տիգրան Աղաջանյանի առաջին այսպես կոչված սեփականատիրոջ դիմումը թողնվել է առանց քննության, այսինքն բացարձակ ապօրինության մասին խոսք է գնում, բայց այսօր պետական մարմինները հանձինս կադաստրի եւ տեղական ինքնակառավարման մարմինը հանձինս քաղաքապետարանի քայլ չեն ձեռնարկում այդ վճռի շրջադարձի ուղղությամբ։ Դա էլ է հանդիսանում հանցավոր անգործություն մեր կարծիքով եւ նույնպես առաջացնում է օրենքով նախատեսված պատասխանը։ Չէ, դուք եք մեր մասնակցությունը։ Բայց դուք չեք ասում, որ դա նաև նորմալ է։
Ne kadar zor bir şey.